Հաչատուրավով Յանի անվա մանկավարժական համալսարանի դոցենտ, ռեժիսոր, Հանրապետական մրցույթ փառատոների դափնեկիր, ասմունքող Սամվել Միքայելյանը. Իրեն պաշտպանված
моих стихов лаваш на душе, дер буйратарме, сюна цашвару, майрики сунцац, ханор нури. Հաղթահարի արդյոք բոլոր արդյոք։
Մանավան, մենք շատ լավ գիտենք, որ Սյունյաց աշխարհը մեր ժողովրդին տվել է արվեստի մեծ բաժին։ Դրանց մեջ շատ շատերին կարող ենք հիշել, բայց երբեք չենք մոռանա Աքսել Բաբունցին, չենք մոռանա Անոր Սարգսյանին, չենք մոռանա Սուրեն Այվազյանին, չենք մոռանա Գուսան Աշոտին, շատ շատերին չենք մոռանա, բայց Անահիտ Դանելյանը մտնելով իր նախորդների ստեղծած իսկապես բազմաշերտ ու մեծ հարուստ աշխարհը, ինչ է ավելացնում այդ աշխարհում, ինչ է բերում իր հետ, պարզապես բերում է այն, ինչ են տեսնում, լսում և վայելում է, բերում է իր սրտի անկեղծ խոսքը, բերում է բանաստեղծական հրաշալի մայրենիով ստեղծված բանաստեղծական այն կառույցները, որոնք երկ են դարձել և երկվում են ոչ միայն այս բեմում